Լավ, սկսենք։ Եթե դուք հիշում եք, նախորդ 21-րդ գլուխը Գործք Առաքելոցի կանգ առանք են հատվածում, երբ Պողոս Առաքյալին ձերբակալեցին, հիշում եք, որ Երուսաղեմում ժողովուրդը հարձակվեց Պողոս Առաքյալի վրա, իսկ հազարապետը միջամտեց և Պողոս Առաքյալին վերցրեց իր հսկողության տակ, նաև հաշվի առնելով այն հանգամանքը, որ լրացուցիչ խռովություն Երուսաղեմում տեղի չունենա։ Եվ երբ որ Պողոս Առաքյալը ցանկացավ խոսել ժողովրդի հետ, խնդրեց հազարապետին, որպեսզի հազարապետը թույլ տա ժողովրդին դիմելու, և հազարապետը թույլ տվեց։ Եվ Պողոս Առաքյալը դիմեց ժողովրդին ասելով. «Եղբայրներ և հայրեր, այժմ լսեցեք ինձ, որ տամ իմ պաշտպանողականը»։ Երբ լսեցին, որ եբրայեցիների լեզվով դիմեց իրենց, առավել ևս հանդարտվեցին և լռեցին։ Եվ նա ասաց. «Ես հրեա մարդ եմ, ծնված Կիլիկիայի Տարսոն քաղաքում, դաստիարակվել եմ այս քաղաքում Գամաղիելի ոտքերի մոտ, կրթվել ըստ հայրենի օրենքի ճշմարտության, նախանձահույզ էի Աստծո հանդեպ, ինչպես դուք բոլորդ այսօր։ Ես քրիստոնյաներին հալածեցի մինչև մահ, կապելով և բանտի մատնելով տղամարդկանց ու կանանց, ինչպես ինձ վկա են քահանայապետը և ամբողջ ծերակույտը, որոնցից եղբայրներին ուղղված նամակներ առնելով Դամասկոս էի գնում եղբայրների մոտ, այնտեղից ևս կապյալներ բերելու Երուսաղեմ, որ պատժվեն։ Այնպես պատահեց, որ երբ գնում էի և մոտենում Դամասկոսին կեսօրվա մոտ, հանկարծ երկնքից սաստիկ լույս փայլատակեց շուրջս։ Ես գետին ընկա ու լսեցի մի ձայն, որն ինձ ասում էր. «Սավուղ, Սավուղ, ինչու ես հալածում ինձ»։ Եվ ես պատասխանեցի. «Ով ես, Տեր»։ Եվ ինձ ասաց. «Ես Նազովրեցի Հիսուսն եմ, որին դու հալածում ես»։ Ինձ հետ եղողները ևս լույսը տեսնում էին, բայց չէին լսում ինձ հետ խոսող այդ ձայնը։ Ես ասացի. «Ինչ պետք է անեմ, Տեր»։ Տերն ինձ ասաց. «Վեր կաց, գնա Դամասկոս, և այնտեղ քեզ կպատմվի այն ամենի մասին, որ պետք է անես»։ Եվ քանի որ այդ լույսի փայլի պատճառով չէի տեսնում, ինձ հետ եղողների կողմից առաջնորդվելով մտա Դամասկոս, Անանիա անունով մի մարդ, երկյուղած ըստ օրենքի և վկայված Դամասկոսում բնակվող բոլոր հրեաների կողմից, և եկավ կանգնեց ինձ մոտ ու ասաց. «Սավուղ եղբայր, վերև նայիր»։ Ես իսկույն վեր նրան նայեցի, և նա ինձ ասաց. «Մեր հայրերի Աստվածը նախօրոք ընտրեց քեզ, որ ճանաչես նրա կամքը, տեսնես արդարին և նրա բերանից լսես ձայնը, որպեսզի բոլոր մարդկանց մոտ նրա վկան լինես այն բաների մասին, որ տեսար ու լսեցիր։ Արդ ինչու ես հապաղում, վեր կաց, մկրտվիր և լվա քո մեղքերը նրա անունը կանչելով»։ Եվ այնպես պատահեց, որ երբ վերադարձա Երուսաղեմ և տաճարում աղոթում էի, մտա հափշտակության մեջ ընկա, տեսա նրան, որ ինձ ասում էր. «Շտապիր իսկույն, հեռացիր Երուսաղեմից, քանի որ իմ մասին քո վկայությունը չեն ընդունելու»։ Եվ ես ասացի. «Տեր, իրենք իսկ գիտեն, ես էի, որ բանտարկել և բոլոր ժողովարաններում գանակոծել էի տալիս քեզ հավատացողներին։ Իսկ երբ թափվում էր քո վկայի Ստեփանոսի այրունը, ես ինքս նրա մոտ էի կանգնել և համաձայն էի նրա սպանությանը, ավելին, նրան սպանողների հագուստներն էի պահում։ Բայց նա ինձ ասաց. «Գնա, որովհետև ես քեզ պետք է ուղարկեմ հեռավոր հեթանոսների մոտ»։ Պողոս Առաքյալը խոսեց եբրայեցիների լեզվով, այսինքն ոչ թե եբրայերեն պիտի ընկալել, այլ արամեերեն, որովհետև այն ժամանակ Երուսաղեմում հրեաները Պաղեստինում խոսում էին արամեերեն լեզվով։ Եվ գիտեք, որ Քրիստոս էլ խոսել է արամեերեն և ոչ թե եբրայերեն ժողովրդի հետ, որովհետև ժողովուրդը այդ լեզուն էր հասկանում։ Իմիջիայլոց սա համարվում է մեռած լեզու, բայց կա մեկ գյուղ Սիրիայում, որը կոչվում է Մալուլա, որտեղ որ հենց խոսում են, այդ գյուղում խոսում են արամեերեն լեզվով։ Այս գյուղում պահպանվել է այդ լեզուն։ Սա իմիջիայլոց իհարկե։ Ուրեմն ինչի եմ սա ընդգծում, որին մենք հետո ավելի ուշ կանդրադառնանք, որովհետև հռոմեացի հազարապետը չհասկացավ այս ամբողջ ինչ որ ես կարդացի, այսինքն այն ինչ որ Պողոսը խոսեց ժողովրդի հետ արամեերեն լեզվով,
Հռոմեացի հազարապետը չէր հասկանում, ինչ էր խոսում կամ ինչ էր ասում ժողովրդին Պողոս Արաքյալը։ Պողոս Արաքյալը ինչ էր ասում ըստ էության։ Թվում է, թե Պողոս Արաքյալը պաշտպանվում էր, բայց ավելի շատ իր այս խոսքը, որը ես ընթերցեցի, ոչ թե փորձում էր համոզել ժողովրդին, հակառակը, որ հանկարծ իրեն չվնասեն, կամ ոչ թե ավելի շատ պաշտպանվում էր ինչ-որ մեղադրանքներից, այլ պարզապես Պողոս Արաքյալը փորձում էր մարդկանց տալ այն, ինչը ինքը զգացել եւ ապրել էր, իր փորձառությունն էր կիսում մարդկանց հետ։ Դամասկոսի ճանապարհին իր դարձը, հետո Երուսաղեմում Աստծո հետ ունեցած իր զրույցը, այսինքն Պողոս Արաքյալը ընդամենը իր օրինակն է, որ տալիս է մարդկանց։ Հիմա գիտեք, սա առհասարակ հոգևոր կյանքում կարող է դուք այդքան էլ լավ չպատկերացնեք, բայց մեզ հոգևորականներից համար էլ սա կարևոր օրինակ է։ Այն իմաստով, որ շատ հաճախ մարդիկ գալիս են բանավիճելու։ Կլինի աղանդավոր, կլինի թերահավատ, կամ անհավատ, կամ չգիտեմ, ինչ որ մեկը, որ ուզում է իր գիտելիքները ցույց տնել, ասել, որ ես շատ խելացի եմ։ Շատ հաճախ մարդիկ գալիս են մեզ հետ բանավիճելու, բայց շատ հայտնի ճշմարտություն է, որ բանավեճից ճշմարտություն դուրս չի գալիս։ Ամեն մեկը ասում է իր կարծիքը եւ մնում է իր կարծիքին եւ այդպես դրանից ավելին ոչինչ չի փոխվում։ Խնդիրը եւ առհասարակ հոգեվոր կյանքում բանավիճելու հարց երբեք չկա։ Օրինակ, ես շատ հաճախ նման դեպքերով մարդկանց ոչ թե փորձում եմ հակառակը համոզել, այլ փորձում եմ պատմել այն քրիստոնեության մասին, որը ես եմ ապրում։ Այն ինչ որ ես եմ տեսել, այն ինչ որ ես եմ ճանաչում, ինչպես ես եմ ճանաչում Քրիստոսին։ Ես չեմ ասում, որ իմ պատկերացրածը այն եւ ինչպես ես ճանաչում եմ Քրիստոսին իդեալական է կամ կատարյալ է կամ լիարժեք է, բնավ ոչ։ Բայց այն ինչ որ ես ապրում եմ հոգևոր կյանքում, բոլոր տկարություններով ու թերություններով հանդերձ, այդ շատ ավելի մարդկանց խոսուն է, քան թե երբ որ փորձում ես մարդուն հակադարձել։ Իհարկե, խոսքը նրա մասին չէ, երբ որ մարդիկ մանավանդ աղանդավորները բերում են Աստվածաշնչից, այսպես ճակերտավոր հատվածներ, որտեղ ինչու ճակերտավոր եմ ասում, որովհետև իրանց ուզած, իրենց հարմար հատվածներն են բերում եւ փորձում են ինչ-որ ճշմարտություններ հաստատել եւ քեզ էլ համոզել, որ սա այսպես է։ Եվ նման դեպքում էլ շատ հաճախ ոչ թե պետք է բանավիճել, այլ ընդհանրապես ասել, որ այդ քո բերած հատվածը ավելի ուշադիր է պետք կարդալ եւ ամբողջական։ Եվ որ ամբողջական ես կարդում, պատկերը փոխվում է։ Հետևաբար Սուրբ Գիրքը նրա համար չէ, որ մենք ինչ-որ կոնկրետ հատվածներ առանձնացնենք եւ փորձենք դրանց միջից ճշմարտություններ մեզ համար բացահայտենք։ Սուրբ Գիրքը ամբողջության մեջ պիտի փորձես տեսնել եւ իր ամբողջ կոնտեքստի մեջ բացահայտես Աստվածային այն ճշմարտությունները, որոնք որ քեզ պիտի առաջնորդեն փրկության։ Հիմա նույն բանն է այստեղ Պողոս Արաքյալ օրինակի մեջ։ Ինքը չի ասում, այստեղ էսպես էր գրված, այնտեղ էսպես էր գրված, չէ՞ որ ասենք օրինակ կարելի էր մարգարեություններից բերել հատվածներ եւ ասել, որ տեսեք, իդեմս Քրիստոսի մարգարեական այս հատվածները տեղի են ունեցել, իրականացել են, հետեւաբար Քրիստոս ճշմարիտ փրկիչն է, մեսիան է եւ այլն։ Բնականաբար այդ մասին հրեաները շատ լավ գիտեին, նշեր, որ մանավանդ քահանաները, ծերակույտը այդ մարգարեություններին տեղյակ չէին։ Խնդիրը այստեղ է, որ մարդիկ կային, ովքեր որ չէին ուզում այդ ճշմարտությունը լսել եւ այդ ճշմարտությամբ ապրել։ Հետևաբար Պողոս Արաքյալը ընտրում է այս փորձում է այն ինչ որ ինքն է ապրել, ինչ ինքն է տեսել, ինչ ինքն է զգացել։ Եվ իր փորձով է, որ Պողոս Արաքյալը կիսում է ժողովրդի հետ։ Իր խոսքի մեջ Պողոս Արաքյալը մի կողմից շեշտը դնում է նրա վրա, որ ժողովուրդ, ես էլ ձեզանից մեկն եմ։ Ես էլ եմ հրեա, չէ՞ որ ասում է, չէ, օրենքի մարդ եմ, օրենքը պահել եմ, հիշում եք ասում է, ես ինչքան նախանձախնդրորեն հետապնդում էի քրիստոնյաներին եւ հալածում էի քրիստոնյա, այսինքն ես էլ ձեզ նման օրինապահ մեկն եմ փորձել լինել, ես ձեզանից մեկն եմ եւ մի առանձնացրեք եւ ինքն էլ ամբողջ իր կյանքի ընթացքում ասում է, որ ես կարևորել եմ օրենքը եւ երբեք իմ կյանքի ընթացքում ես չեմ մոռացել օրենքի կարևորության մասին, որովհետեւ հենց ինքը լինելով ռաբի հրեա եղել է օրենքի ջատագով
Եվ հանուն այդ օրենքի եւ օրենքի պահպանության ինքը շատ ավելի հեռուն է գնացել։ Պատժել են մարդկանց, ովքեր որ խախտել են իր պատկերացմամբ, ովքեր որ խախտել են օրենքը։ Բայց հաջորդ քայլին Պողոս Արաքյալը նաև ինքը իրեն առանձնացնում է այդ ժողովրդից, այն իմաստով, որ ընդգծում է իր եւ այդ ամբողջի տարբերությունը։ Հենց այն շեշտադրումով, որ դուք ընդհանրապես ձևականորեն հետևում եք օրենքի տառին, բայց օրենքը պահելու համար պետք է թափանցել օրենքի տառից այն կողմ եւ օրենքի ոգին հասկանալ։ Այստեղ է, որ յուրաքանչյուր մարդ վերագտնում է իր յուրահատկությունը, իր առանձնահատկությունը։ Երբ որ ոչ թե որ մարդը իր պատկերացրած ձևով է օրենքը պահում, այլ որ մարդը իրականում այդ օրենքի ոգին է պահում իր կյանքի ընթացքում եւ հետևում դրան։ Պողոս Արաքյալը այդ օրենքից այն կողմ բացահայտեց իր համար Հիսուս Քրիստոսին, ով եկավ մեզ ճշմարիտ կերպով ցույց տալու օրինապահության ճիշտ ճանապարհը, ուղիղ ճանապարհը, որը որ մարդուն իրականում կարող է հասցնել փրկության։ Պողոս Արաքյալը նաև ընդգծում են հանգամանքը, որ այո, ինչպես դուք ժողովուրդդ բոլորդ գիտեք եւ ընդգծում եք, Աստված սեր է։ Այո, բոլորս դրա մասին գիտենք։ Բայց ի տարբերություն հրեաների եւ այդ ամբողջի Պողոս Արաքյալը գիտի, որ Աստծո սերը վերաբերում է բոլորին, ոչ միայն իրենց հրեաներին, այլ նաև հեթանոսներին, բայց ամբողջը գիտեր, որ Աստծո սերը միայն վերապահված է իրենց համար։ Եվ երբ որ դու ասում ես, որ Աստված քեզանից բացի ուրիշ ժողովուրդների էլ է սիրում, սա արդեն իրենց դուր չի գալիս կամ իրենց համար անընդունելի է, որտեղ իրենց պատկերացմամբ Աստված սիրում էր միայն իրենց։ Իրականում Պողոս Արաքյալի այս շեշտադրումը նաև, որ ես ձեզանից մեկն եմ, բայց նաև ձեզանից տարբեր եմ Քրիստոսով, տարբեր եմ օրենքի իմ պատկերացումներով, պատվիրանապահության իմ ճանապարհով։ Հիմա գիտեք, բարությունը, սերը, նվիրումը եւ բոլոր մյուս առաքինությունները ամեն մեկիս համար ընդհանուր արժեք են։ Հիմա մեկի համար սեր այսպես չէ, այն մյուսի համար այնպես, կամ նվիրումը մեկի համար այս իմաստը չունի, շատ պարզ է, սրանք արժեքներ են, որոնք բոլորիս համար նույն ձևակերպումը ունեն, նույն բովանդակությունը ունեն, բայց ամեն մեկս այդ առաքինությունների մեջ, այդ արժեքների մեջ մեր անհատականությունն ենք դրսևորում, որովհետև մենք մեր կարողությունների չափով ենք։ Մենք մեր կարողությունների, մեր պատկերացումների եւ մեր ընկալումների չափով ենք հետևում այդ պատվիրաններին եւ այստեղ յուրաքանչյուրս դրսևորում ենք մեր պատասխանատվության չափը։ Այստեղ է որ քրիստոնյան տարբերվում է բոլորից եւ քրիստոնյայի այդ տարբերությունը հատուկ ընդգծում է իր եւ Աստծո հարաբերությունը, որը անհատական է։ Աստված այո բոլորիս է սիրում, բայց ամեն մեկս մեր սիրով Աստծո հետ հաղորդակցվում ենք անհատապես։ Այս ամենակարևոր պայմանն է։ Ես հաճախ նաև մեր հանդիպումների ընթացքում եւ տարբեր առիթներով փորձել եմ այս միտքը անընդհատ ընդգծել, որ քրիստոնյան յուրահատուկ մարդն է։ Քրիստոնյան չի կարող լինել բոլորի նման։ Այդ չի նշանակում, որ քրիստոնյան պետք է, չգիտեմ, մյուսներին մերժի, ասի, որ ես եմ, եզակի ես եմ, չէ, ընդհակառակը, եզակիություն անհատականությունը ենթադրում է ընդունել, սիրել մարդկանց, բայց Աստծո հետ հարաբերվել անհատապես, անձնական հարաբերությունը Աստծո հետ շատ կարևոր է։ Եվ Պողոս Արաքյալը իրեն առանձնացնում էր այդ ամբողջից հենց դրանով, որ ինքը ուներ Աստծո հետ իր անձնական հանդիպումը եւ անձնական հարաբերությունը, որտեղ կան վայրեջքներ, որտեղ կան վերելքներ, որտեղ կան ձախողումներ եւ կան հաջողություններ։ Եվ Պողոս Արաքյալը նաև իր խոսքի մեջ հաստատում է, որ օրենքը իմաստ ունի, եթե դու այդ օրենքի ոգին ես հասկանում, եթե մենք օրենքը պահում ենք մեխանիկորեն, ընդամենը ձևականորեն, ուրեմն ըստ էության մեր օրինապահությունը որևէ կերպ մեզ օգնել կամ որևէ տեղ մեզ հասցնել չի կարող։ Ինքներդ էլ շատ լավ գիտեք եւ այսօր էլ մեր կյանքում այսօրվա իրականության մեջ
Չէ, որ երբ որ մարդը մեխանիկորեն օրենք է պահում, շատ պարզ է, որ դա որևէ մեկին երջանկություն չի պարգևի կամ ներքին բավարարվածություն չի պարգևի։ Մի օր մարդը հոգնում է այդ մեխանիկորեն պահվող օրենքներից եւ մտածում է, որ հանուն ինչի։ Եվ իրապես հանուն ինչի։ Այսինքն եթե ես օրենքը մեխանիկորեն եմ պահում, դրա իմաստը ո՞րն է, որ ես ձեզ բոլորիդ ցույց տամ, թե ես ինչ լավն եմ օրինապահեմ։ Ընդհանրապես դա է պատճառը։ Լավ, ինչքան ես կարող եմ ձեր աչքին լավ երևալու համար ապրել։ Ինչքան կարելի է այդպես ապրել։ Մի օր հոգնում ես այդ կյանքից, չէ՞։ Այսինքն եթե մարդու կյանքի ամբողջ իմաստը եւ նպատակը դիմացինին դուր գալն է, թեկուզ եւ Աստծո։ Իհարկե գուցե մարդկանց մենք կխաբենք, այսպես օրինապահ լավ մարդ երևալով, Աստծուն էլ հո չենք կարող խաբել։ Բայց արի ուտես, որ մենք մարդիկս այնքան անզգամ ենք շատ հաճախ, որ նույնիսկ մտածում ենք, որ Աստծուն էլ կարող ենք խաբել։ Այսինքն ինչքան պիտի մենք ապրենք ուրիշներին դիմացինին ավելի ճիշտ դուր գալու համար։ Ես անկեղծորեն չեմ կարողանում պատկերացնել այդ կյանքի մեջ ինչ հետաքրքիր բան կա։ Կամ այդ կյանքը ինչ բովանդակություն կարող է ունենալ առհասարակ։ Որովհետև այս տարբերակը օրենքները մեխանիկորեն պահելու ճանապարհը տանում է մեր կյանքը աղքատացման։ Եվ ամբողջ նոր կտակարանի մեջ Քրիստոս ժողովրդին հենց դրա համար էր քննադատում։ Որ դուք այո աղքատ եք, բայց դուք չեք ուզում ընդունեք, որ դուք աղքատ եք, եւ չեք ուզում հասկանալ, որ ձեր այդ հոգու աղքատությունը Աստված կարող է լիացնել։ Աստծով հնարավոր է այդ հոգևոր հարստությունը վերագտնել։ Եվ շարունակության մեջ Պողոս Արաքյալը նաև ասում է. եկա Երուսաղեմ, Երուսաղեմում ասում է տեսիլ տեսա, որտեղ որ Աստված խոսեց ինձ հետ, ասեց գնա Երուսաղեմից։ Ինչու, որովհետև ժողովուրդը փնտրում էր Պողոսին, որպեսզի ձերբակալեր եւ սպաներ։ Պողոս Արաքյալը չէր ուզում հեռանալ Երուսաղեմից, չէր ուզում այդ ժողովրդից հեռանալ, բայց ինքը ցավով է արձանագրում, որ դուք ուզում եք ինձ սպանել, ուզում եք ինձ ձերբակալել։ Եվ ես ստիպված եղա հեռանալու ձեզանից։ Եվ երբ որ Պողոս Արաքյալը ասում է Աստված ինձ ասաց գնա, որովհետև ես քեզ պետք է ուղարկեմ հեռավոր հեթանոսների մոտ, այստեղ ժողովուրդը կատաղեց։ Որտեվ ինչպես ես իմ խոսքի սկզբում ընդգծեցի, հրեաների պատկերացումը հետևյալն էր, Աստված միայն իրենցն է եւ իրենց է սիրում։ Երբ որ հենց Պողոս Արաքյալը տվեց հեթանոսների անունը, ժողովուրդը ամբողջը կատաղեց։ Այստեղ իր խոսքի մեջ Պողոս Արաքյալը նաև տալիս է շատ համառոտ ձևակերպումով տալիս է քրիստոնյայի օրինակը կամ քրիստոնյայի պատկերը, ինչպիսին պիտի լինի քրիստոնյայի առաքելությունը։ Ասում է, եւ նա ինձ ասաց. մեր հայրերի Աստվածը նախորոք ընտրեց քեզ, որ ճանաչես նրա կամքը, տեսնես արդարին եւ նրա բերանից լսես ձայնը, որպեսի բոլոր մարդկանց մոտ նրա վկան լինես այն բաների մասին, որ տեսար ու լսեցիր։ Քրիստոնյայի ամբողջ առաքելությունը հոգևոր կյանքի հետևյալն է. առաջինը ճանաչել Աստծո կամքը։ Ինչը եւ Աստված պատգամում է Պողոս Արաքյալին։ Իմանալ, որն է Աստծո կամքը, ճանաչել Աստծո կամքը։ Երկրորդը եւ ոչ միայն ճանաչել, այլ նաեւ կատարել։ Ուղղակի ոչ թե ասել, որ Աստված այսպես է կամենում, այլ նաեւ դա իրականացնել։ Երկրորդը տեսնել արդարին, տեսնել Աստծուն, որտեղ Աստծո կամքը կատարելու ճանապարհին է կամ Աստծո կամքը կատարելով է, որ մենք կարողանում ենք մեր հոգու զգայարանները, մեր հոգու աչքերը բացել ու տեսնել Աստծուն։ Առանց Աստծո կամքը կատարելու մենք Աստծուն երբեք չենք կարող տեսնել։ Սա այն կարևոր հիմնական ճանապարհն է Աստծուն մեր կյանքում տեսնելու։ Եվ ոչ միայն տեսնել արդարին։ Արդարին տեսնել ինչ է նշանակում։ Ապրել այն արդարությամբ, որ Աստված մեզ ցույց տվեց, որի օրինակը Քրիստոս մեզ թողեց։ Զոհաբերության ճանապարհն էր դա, որտեղ Աստծո արդարությունը իր կյանքը տալն էր հանուն դիմացինի փրկության։ Եվ նույնը նաև մեզ է, նույն օրինակը, նույն պատգամը մեզ է տրված։
Ոչ միայն դիմացինի մեջ տեսնել մարդու, որ այո, այս մարդը լավն է, Աստծո պատկերն է եւ այլն եւ այլն։ Եվ մեր խնդիրը միայն այն չէ, որ դիմացինին ընդունենք այնպիսին, ինչպիսին կա, այլ անենք ամեն բան, որ դիմացին ավելի լավը դառնա։ Կամ ցանկանանք դիմացինին տեսնել ավելի լավը։ Էս է Աստծո արդարությունը։ Ես էլի եմ այդ օրինակը հիշել ու էլի ուզում եմ ընդգծել։ Արդարությունը այն չէ, որ մի բան մեջտեղից մենք հավասար կիսենք, Աստծո արդարությունը։ Այլ որ ինչ ունենք տանք դիմացինին։ Այս սա է Քրիստոսի հաղթանակը կյանքի ու աշխարհի նկատմամբ։ Այսպես Քրիստոս հաղթեց, ամբողջությամբ տալով, իրեն ոչինչ չպահելով։ Եվ երրորդ օրի մոտ հանգրվանը կարողանալ Աստծո ձայնը լսել։ Մեր կյանքի բոլոր հանգրվաններում կարողանալ Աստծո ձայնը լսել, որովհետև Աստծո ձայնն է, որ տարբեր իրավիճակներում, երբ որ մենք հայտնվում ենք, մեզ ասում է, թե որ ուղղությամբ գնալ, դեպի ուր գնալ, ինչ անել։ Աստված է, որ մեզ ցույց է տալիս այդ ճանապարհը։ Սա մեր հոգևոր կյանքի ամենակարևոր հիմնասյուներն են։ Ճանաչել Աստծո կամքը, տեսնել Աստծուն եւ լսել Աստծո ձայնը։ Ինչը եւ վերապրեց Պողոս առաքյալը եւ դա փորձեց նաեւ փոխանցել հավատացյալներին։ Ինչպես ես ասեցի, հեթանոսների հիշատակումը իր խոսքի վերջում Պողոս առաքյալի ժողովրդի նորից կատաղեցրեց եւ հրեաները համաձայն չէին, որ Պողոս առաքյալը իրենց եւ հեթանոսներին նույնացնում է։ Հրեաները կտրականապես դրան դեմ էին եւ համաձայն չէին։ Իսկ հազարապետը էլ էստեղ, որ դիտորդի դերում էր այս պահին, ընդամենը սպասում էր, որ Պողոս առաքյալը իր խոսքը պիտի ուղի ժողովրդին, նորից տեսնելով խժդժությունը, նորից տեսնելով ժողովրդի այսպես կատաղությունը, Պողոս առաքյալին ասում է գանակոծել, ծեծել տվեց եւ առանձնացրեց, որպեսզի նրան հարցաքնի։ Ինչու այստեղ գանակոծելը կամ ծեծելը դա ոչ թե ավելի շատ կիրառում էր որպես պատիժ, այլ միջոց ճշմարտությունը իմանալու, ինչպես որ բանտարկյալներին չէ, այսպես կտանքների են ենթարկում, որպեսզի ճշմարտությունը, այսպես չակերտավոր իհարկե, ճշմարտությունը իմանան։ Ինչու, որովհետև Պողոս առաքյալը խոսում էր, ինչպես ասեցի, արամեերեն, եւ հազարապետը չհասկացավ այն ինչ որ ասեց Պողոս առաքյալը եւ դրա համար Պողոս առաքյալը առանձին հետագա նաեւ խոսեց հազարապետի հետ։ Իսկ հազարապետի հետ խոսելու հիմնական նպատակը ո՞րն էր։ Բացահայտելու ինքը ով է եւ Պողոս առաքյալը ասեց, որ ես հռոմեացի եմ։ Արդյոք արդար է հռոմեացուն այսպես կա, իրավունք չունեին։ Ինքը ազատ էր Պողոս առաքյալը, ոչ միայն ազատ էր, ինքը Հռոմի քաղաքացի էր, հռոմեացի էր։ Եվ ոչ միայն հազարապետը ինչի սարսափեց, երբ որ իմացավ Պողոս առաքյալը ազատ է եւ Հռոմի քաղաքացի, որտեղ Պողոս առաքյալը ի ծնե ազատ էր, այսինքն իր ծնունդով ծնված օրվանից էր այդ ազատության մեջ ծնվել, ինքը ստրուկ չէր եղել։ Իսկ հազարապետը երևի բավականին մեծ գումար էր վճարել այդ ազատությունը, իր ազատությունը գնելու համար։ Ի տարբերություն Պողոս առաքյալի։ Չեք գիտեք, հռոմեական կայսրությունում կար այդ օրենքը։ Բավականին մեծ գումար էին վճարում, որպեսզի գնեին ազատություն եւ լինեին քաղաքացիներ Հռոմի։ Եվ բնականաբար այս կերպ վարվել Հռոմի քաղաքացու հետ իրավունք չունեին։ Եվ դրա համար հազարապետը նաեւ վախեցավ։ Եվ Պողոս առաքյալի նաեւ առավելությունն էր հազարապետի հանդեպ, իսկ Պողոս առաքյալը այս առավելությունը օգտագործեց ոչ թե նրա համար, որ կյանքը փրկի, կաշին փրկի, այլ որպեսզի ինքը դեռ առաքելություն ուներ կատարելու, ինքը դեռ անելիք ուներ Աստծո կամքով պիտի շարունակեր իր առաքելությունը։ Հիմա գալով Աստծո կամքին, ես կուզեմ նորից անդրադառնալ այն մոդելին քրիստոնյայի, որը որ մենք նաև Պողոս առաքյալի խոսքի մեջ ենք տեսնում եւ բացահայտում մեզ համար։ Աստծո կամքի հիմնական նպատակը մեզ առաջնորդնելն է ներդաշնակ կյանքի։ Մարդը երբ է ներդաշնակ, հոգևոր իմաստով ներդաշնակ կյանքով ապրում, երբ որ իր կամքը եւ Աստծո կամքը նույնանում են եւ ոչ միայն նույնանում են, այլ մարդը իր ազատ կամքով հետևում է Տիրոջ կամքին եւ
ապրում աստվածային պատվիրանների համաձայն։ Եթե մենք իրականում ազատ ենք հոգևոր իմաստով, եթե մենք իրականում ազատ ենք, մենք թույլ ենք տալիս, որ Աստծո կամքը մեր կյանքում գործի եւ անի մեզ հետ այն, ինչ որ Աստված նախատեսել է կամ նախասահմանել է յուրաքանչյուրիս համար առաջնորդելով դեպի փրկության։ Իսկ եթե մենք կարճացենք նյութական կյանքից եւ նյութական արժեքների ստրուկն ենք դառնում, բնականաբար մենք ազատ չենք թույլ տալու, որ Աստծո կամքը մեր կյանքում գործի։ Իրականում Աստված ոչ թե մեզ ստիպում է անելու այս կամ այն բանը։ Երբեք Աստված որևէ մեկին չի ստիպում ինչ որ բան անելու։ Այսքան Աստված հարգում է մեր ազատությունը։ Բայց Աստված պատրաստ է ամեն վարքյան յուրաքանչյուրիս առաջնորդելու սիրո եւ հավատքի ճանապարհով։ Եթե մենք կվստահենք եւ կհանձնվենք Աստծո կամքին։ Որովհետեւ իրականում տեսեք, մենք այսքան խոսում ենք իմ կամքը, մեր կամքը ընդգծելով, մեր ազատությունը, մեր ցանկությունները, շատ հաճախ մարդիկ այսպես ձևակերպումներ ունեն, որ արդյոք իմ ցանկությունները հետաքրքիր չեն, արդյոք Աստված չի տեսնում, ես ինչ եմ ուզում եւ այլ։ Իրականում Աստված տեսնում է ամեն ինչ եւ Աստծուն շատ ավելի հետաքրքիր են մեր ցանկությունները, քան թե մենք պատկերացնում ենք։ Եվ բայց կա մի հատ հստակ օրինաչափություն, պայման, որ մեր կամքը ազատ է, իրական է, եթե այն Աստծո կամքի մեջ է դրսևորվում։ Աստծո կամքից դուրս մենք չունենք կամք, մենք դառնում ենք ստրուկ այս աշխարհի։ Այն որ մարդը կախված է նյութից, ապրում է նյութապաշտությամբ, եւ թվում է, թե ինքը ինչ ցանկանում է, այն էլ անում է, իրականում դա ազատություն չի։ Հանգամանքները, պայմանները կյանքի, նյութը, նյութական արժեքներն են մեզ ստիպում այսպես մտածել կամ այսպես վարվել։ Իրականում այդտեղ չկա բացարձակապես ազատություն։ Մեզ թվում է, որ մենք ազատ ենք։ Հետո գրեք իրականում Աստծո կամքը նյութական ու կենցաղային տիրույթում չի դրսևորվում։ Ասենք օրինակ, ասենք մարդիկ շատ են այսպես չափազանցնում, ինչը իրականում մարդուն շեղում է ճշմարիտ ճանապարհից։ Ասենք կենցաղային մակարդակի վրա փնտրում են Աստծո կամքը։ Օրինակ, այս բաժակով ջուր խմեմ, թե մյուս բաժակով։ Մարդը հարց է տալիս, ասենք, ո՞րն է Աստծո կամքը։ Կամ այս բանը ուտեմ, թե մյուս բանը ուտեմ։ Այս շորը հագնեմ, թե մյուս շորը հագնեմ։ Մի քիչ լավ, հələ շատ կենցաղային օրինակ բերեցի։ Ես ուրիշ բան ասեմ, մի քիչ ավելի բարդ։ Կամ այս մարդու հետ ամուսնանամ, թե այն մեկի հետ ամուսնանամ, ո՞րն է Աստծո կամքը։ Իրականում այդտեղ չի դրսևորվում Աստծո կամքը, այդտեղ մեր որոշումն է կարևոր, մենք ենք որոշում կայացնում։ Աստված այդքան մեր կենցաղային հարցերի մեջ չի խառնվում։ Երբ որ մենք հոգևոր տիրույթում, բարոյականության մեջ, հոգևոր արժեքների մեջ Աստծո կամքը չենք գտնում, մենք սկսում ենք Աստծո կամքը տանել կենցաղային մակարդակի վրա, փորձել այնտեղ ավելի թվում է հեշտ է։ Բայց այդտեղ էլ Աստծո կամքը մեզ մեր գիտակցության մեջ աղճատված է ընկալվում։ Մենք խոսում ենք առհասարակ մարդ լինելու մեր կարողության եւ հոգեվոր արժեքների մասին, ոչ թե կենցաղային մակարդակի մասին։ Գալով արդարության, գիտեք, արդարությունը ոչ թե մեզ համար չափանիշ է, արդարությունը մեզ համար հնարավորություն է։ Հնարավորություն է ինքներս մեզ վերագտնելու եւ Աստծուն մեր կյանքում վերագտնելու։ Արդարությունը զորացնում է մեր հավատքը։ Աստվածային արդարության մասին է խոսքս։ Այն արդարության, որ ես օրինակը բերեցի, ամբողջությամբ տալն է։ Նվիրումը, սերը, հոգատարությունը, կարեկցանքը, խնամքը դիմացինին, անտարբեր չլինելը։ Այստեղ է, որ մեր հավատքը զորանում է։ Եվ այս ծառայության ու այս առաքելության մեջ է, որ մեր հավատքը իմաստավորվում եւ բովանդակություն է ստանում։ Իսկ արդարությունը իրականություն դարձնելու ամենակարևոր պայմանը ներկայի մեջ ապրելն է։
այսօր, այս պահին։ Այն ինչ որ դու անում ես, կարևորելն է, արժևորելն է, կարևոր չէ ինչ ես անում։ Ինչ որ մեկի հետ ես հանդիպել, ինչ որ կարևոր գործ ես անում, տան ինչ որ կենցաղային հարցերով ես զբաղված, դասի ընթացք է, կապ չունի, ինչ որ անում ես, այդ ամեն ինչի մեջ պիտի փորձել լինել արդար։ Եվ այդ արդարությունը մեր կյանքի, հոգևոր կյանքի ամենակարևոր հիմնասյուներից մեկն է։ Առանց դրա չի կարելի պատկերացնել առհասարակ հավատքի որևէ դրսևորում, եթե ուզում ենք, որ այդ հավատքը անկեղծորեն դրսևորվի եւ անկեղծորեն պատղաբեր տա։ Գիտեք, ամբողջ խնդրումը մեր այնա, որ այսօր ներկան, որի մեջ որ մենք ապրում ենք, երբեք մեզ համար նպատակ չի դառնում։ Դե ներկան է, այսօր է, ապրում ենք, ինչ նպատակի մասին է խոսքը։ Մեզ համար նպատակ է ապագան, անցյալն էլ դե անցած է, բայց շատ սիրում ենք անցյալով ապրել։ Անդադ հետ նայել, երեք էսպես լավ էր, դրա առաջ օրը այնպես էր լավ, անընդհատ մենք կամ հետ ենք նայում, կամ առաջ ենք նայում։ Գիտեք, ամենամեծ աբսուրդը հենց դա է, որ եթե մենք փորձենք ապրել ներկայով եւ այդ ներկան դարձնել նպատակ, այ այսօրը գնահատել, արժևորել, իմաստավորել, լցնել, բարությամբ, սիրով, ազնվությամբ, առաքինի գործերով, ձեռքբերումներով, մեր վաղը այդ դեպքում ավելի երաշխավորված կլինի։ Եթե մենք այսօր չենք ապրում, այդ ներկայի զգացողությունը մենք այսօր չունենք, ապագան անորոշ է եւ այդ ապագան գուցե եւ չլինի երբեք, որտեղ մեզ համար անընդհատ ինչ որ sense ապագան վաղվա օրն է, իսկ այդ վաղվա օրը երբեք մենք չենք ապրում։ Եթե ուզում ես ապրես, դու պետք է հիմա ապրես այդ վաղվա օրը։ Մեզ համար ընդամենը կա անցյալ եւ կա ապագա, ու մեր հոգեվոր կյանքի ամենամեծ սայթակումներից մեկը հենց սա է։ Որովհետեւ սխալ է այն պատկերացումը մարդկանց մեջ արմատացած, որ քրիստոնեությունը մեզ ասում է, այսօր լավ ապրի, ճիշտ ապրի, լավ գործեր արա, որպեսզի վաղը դու դրախտում լինես։ Իրականում Քրիստոս մեզ սովորեցրեց, այսօր ճիշտ ապրի, այսօր Աստծո հետ ապրի, Աստծո կամքով ապրի, որ հենց այսօրը դառնա դրախտ։ Այս ամենակարևորը։ Կարծում եմ շատ պարզ է, այդքան բարդ բան։ Ընդհակառակ Քրիստոս մեր խնդիրը փրկության ճանապարհին, մեր խնդիրը ավելի հեշտացրեց կամ ավելի պարզ ձևակերպեց։ Իսկ մենք այդ պարզ իրողությունը չենք ուզում հասկանանք, որովհետև ինչքան հեռավոր ապագայում է մեր փրկությունը, այնքան մեր այսօրը անարժեք։ Որտեւ ինչքան ծուլություն դրսևորենք, ոչինչ, վաղը կանենք, վաղը անընդհատ մենք այսպես կարող ենք հետաձգել ու այդպես էլ կյանքի ընթացքում ոչինչի չհասնել։ Հիշում եք Աբրահամի օրինակը։ Ում Աստված ասեց քո զավակին տար զոհաբերի։ Աբրահամը վաղվա նկատմամբ հավատքը չկորցրեց։ Չասեց, բա վաղը ինչ է լինելու։ Չէ որ դու Տեր Աստված ասել էիր, որ իմ սերունդը ավազի հատիկների չափ բազմապատկելու ես։ Դու այսօր ասում ես զավակի տար զոհաբերի։ Աբրահամը վաղվա մասին չմտածեց, ինքը այդ ներկան ապրեց։ Որովհետև ինքը վստահեց Աստծուն, վստահեց Աստծո արդարությանը։ Կարող է շատ բաներ մենք չենք հասկանում։ Կարող է շատ բաներ այս պահին մեզ համար բացահայտված չէ, բայց Աստծո նկատմամբ վստահությունը տալիս է հնարավորություն այն ինչ որ մենք չգիտենք, հաջորդ քայլին դա բացահայտելու եւ դա հասկանալու։ Որովհետև իրականում, երբ որ Աբրահամը տանում էր իր զավակին զոհաբերելու, ինքը չէր մտածում, ինքը մտածում էր ներկայի մասին, այդ օրվա մասին, ոչ թե հաջորդ օրվա մասին։ Իսկ գիտեք, այս պատմության մեջ ինչն է ամենահետաքրքիրը։ Ամեն մարդ սա չէր անի։ Այսօր էլ Աբրահամի օրինակը հիշենք, ով կանի այսօր նման բան։ Ես չեմ հավատում այսօր աշխարհում կգտնվի մի ծնող, որ կանի նույն բանը, ինչ արեց Աբրահամը։ Ու ամենաաբսուրդը գիտեք որն է, որ մարդիկ Աբրահամի այս օրինակը հիշելով մտածում են թե հեքիաթ է, առասպել է։
իրականություն չի դա։ Այդպես են մտածում։ Իսկ մի քիչ ավելի անզգան մարդիկ ասում են դե Աբրահամը անխելք էր։ Ոնց կարա նման ծնողը նման բան անի։ Բայց դուք մտածել եք նաև ուրիշ տարբերակ։ Աբրահամը այն զոհն էր, որը մատուցեց Աստծուն։ Աբրահամը իր տղային որպես զոհ տարավ, որպեսզի մատուցի Աստծուն։ Իսկ երբևէ մտածել ենք, որ Աստված այդ ամենը արեց բոլորիս փոխարեն։ Որտեղ մենք ի վիճակի չէինք դա անելու, ինքը արեց։ Ինքը ի վիճակի էր անելու, ու մեզ համար դա անհասկանալի է։ Այո, ես էլ որպես ծնող այսօր ես լուրջ խնդիր ունեմ։ Եթե ես լինեի, ես հաստատ չէի անի։ Ոչ թե որ ես ավելի խելացի եմ, այլ որտեվ ես ավելի անհավատ եմ կամ թերահավատ եմ։ Ես այդքան վստահություն չունեմ։ Կամ իմ հավատքը այդքան զորավոր չի։ Հաստատ ես չէի անի։ Բայց Աբրահամն այն մարդն էր, որ դա արեց։ Ու ինչի համար։ Ու այդ Աբրահամի այդ զոհաբերության ի պատասխան Աստված էլ իր միածին որդուն բերեց զոհաբերության, մեր փրկության համար։ Ի պատասխան դրա Աբրահամի իր որդու զոհաբերության Աստված էլ իր միածին որդուն զոհաբերեց մեր փրկության համար։ Իսկ ինչի՞ չենք մտածում, որ Աբրահամը եթե դա չաներ, գուցե Քրիստոս մեր համար Քրիստոսի զոհաբերությունը մենք այսօր չգնահատեինք, կամ Աստված էլ իր միածին որդուն չտար մեր փրկության համար։ Իսկ ինչի՞ այդպես չենք մտածում։ Գուցե Աբրահամը հենց մեր բոլորիս փոխարեն արեց էս, այդ բեռը տարավ, ինչ ամեն մարդ իհարկե տանել չէր կարող։ Որովհետև սա էլ արդարությունը։ Այո, Աբրահամը արդար էր, չէ՞։ Ինչպես որ Սուրբ Գիրքն է վկայում, Աբրահամը արդար գտնվեց։ Եվ այդ արդարության շնորհիվ Աբրահամը փրկության արժանացավ։ Իսկ այդ արդարությունը այն էր, որ ինչ ուներ, տվեց Աստծուն։ Աստծո արդարությունն էր ի պատասխան դրա, այն էր, որ ինչ ուներ, տվեց մեզ։ Հասկանում եք, այս արդարության ամենակատարյալ դրսևորումն է մեր կյանքի ընթացքում, ամբողջ աշխարհի պատմության ընթացքում։ Իսկ ամենամեծ արդարությունը, որ այսօր ներկայի մեջ մենք պիտի ապրենք, որ այսօր մենք պիտի տեսնենք, այսօր մենք պիտի ապրենք, ո՞րն է։ Որ մենք կանգնենք Աստծո առաջ, ասենք. Տեր Աստված, ահա ես կամ, այսպիսին եմ, տկար, թերի, մեղավոր, ինչպես որ եմ, այ Տեր Աստված, ես եմ, այստեղ եմ, ներկա եմ, քո ներկայության մեջ եմ, և դու Տեր Աստված կաս, ներկա ես, իմ կյանքում, հիմա ինչ ենք մենք անելու միասին։ Այս ամենակարևոր հարցը ներկայի մեջ, որ յուրաքանչյուրս պիտի մեր առօրյա կյանքում տանք, ես կամ Տեր Աստված, դու կաս, ինչ ենք անում, ինչ պիտի միասին մենք կարողանանք անել։ Ու դա անենք այսօր, ոչ թե վաղվա համար է, հարցը վաղվան չի վերաբերում, հարցը այսօրվան է վերաբերում։ Գիտեք, գուցե այսօր, երբ որ մենք նայում ենք մեր կյանքին, այսօրվա մեր իրականությանը, շատ բարդ իրականության մեջ ենք ապրում։ Չկա այն երջանկությունը, որ մենք երևի թե երազել ենք կամ հավատացել ենք, չկա այն արդարություն, շատ արժեքներ, շատ բաներ այսօրվա մեր կյանքում չկան, աշխարհը շատ է փոխվել, չարությունը շատ է ավելացել, գիտեք շատ բաներ կան, որ կուզեինք լիներ այսօր չկա, բայց ամենակարևորը հո կա, կամ ես և կա Աստված։ Ու մտածենք, թե մենք ինչ ենք կա, ու արդարությունը այն է, թե որքանով ես կարող եմ լսել Աստծո ձայնը և հետևել Աստծո կամքին։ Այս է ամենամեծ արդարությունը, որը մեզ պիտի առաջնորդի։ Ամփոփելով նաև մեր այսօրվա հանդիպումը, ես ուզում եմ ընդգծել հետևյալը, որ այս արդարության մեջ ու ներկայի մեջ ապրելով յուրաքանչյուր մարդ յուրահատուկ է։ Տեսեք, ապագայի մեր պլանները բոլորինս էլ նույնն է։ Այստեղ մենք շատ նման ենք իրար։
Մեր անցյալն էլ, երբ որ մենք հետադարձ հայացք ենք գցում մեր անցյալին, այստեղ էլ շատ իրար նման ենք, շատ քիչ ենք իրարից տարբերվում։ Ամեն ինչ շատ ստանդարտ է, եւ անցյալի մեր հայացքը, դեպի անցյալ ուղղված մեր հետ հայացքը, եւ ապագային ուղղված մեր հայացքը շատ ստանդարտ է։ Անկեղծորեն, երբ որ այսօր նայում ենք, փորձեք մի հատ նայել ձեր շուրջը։ Մարդիկ երբ որ խոսում են ապագայի մասին, այսօր ավելի շատ մենք խոսում ենք ապագայի մասին, ինչ ենք ուզում, որ ապագայում լինի։ Բոլորս շատ ստանդարտ։ Երջանկություն, խաղաղություն, հաջողություն, ապահովություն եւ այլն։ Անկեղծորեն ես այդ ամենից ոչ մի բան չեմ ուզում։ Իրականում ես չեմ ուզում։ Գիտեք ինչի չեմ ուզում, որտեղ չեմ ուզում բոլորի նման լինել։ Երբ որ մենք նայում ենք այսօր ես ինչ կարող եմ անել, այստեղ ամեն մեկս անհատականություններ ենք։ Այն ինչ որ ես այսօր կանեմ, ձեզանից ոչ մեկ չի անի։ Այն ինչ որ դիմացինը կանի, երբեք ես չեմ անի։ Ամեն մեկս մեր առաքելություն ունենք։ Այդ ներկայի մեջ ապրելն են գծում մեր յուրահատկությունը։ Այստեղ է մեր փրկության գրավականը եւ երաշխիքը։ Քրիստոնյան ստանդարտ մարդ չի կարող լինել։ Այնպես ինչպես բոլորը։ Ինչպես որ բոլորն են խոսում, ինչպես բոլորն են հագնվում, ինչպես բոլորն են մտածում։ Այսօրվա աշխարհը մեզ տանում է դրան։ Մտածի այնպես ինչպես բոլորը, հագնվի այնպես ինչպես բոլորը, շարժվի այնպես ինչպես բոլորը, արժեքները ձևավորի այնպես ինչպես բոլորը։ Այստեղ մեռնում է Աստված։ Ավելի ճիշտ բացակայում է Աստված։ Այս տեսակյանքի մեջ Աստված էլ տեղ չունի։ Մեր արժեքը, մեր հավատամքը դառնում են բոլորը։ Շատ հաճախ, երբ որ մարդիկ փորձությունների ու դժվարությունների մեջ են հայտնվում, ոչ բոլոր դեպքերում, բայց ավելի ճիշտ հաճախ, իմ խորհուրդը մարդկանց հետևյալն է, փորձից բոլորից տարբերվել։ Ինչպես որ կստացվի, ինչպես որ կկարողանաս։ Այդ ժամանակ դու կունենաս ներկայի զգացողությունը եւ կկարողանաս ներկայի մեջ քո խնդիրները գնահատել եւ այդ խնդիրները հաղթարելու երկիր գտնել։ Եվ երբ որ մարդը խճճվում է կյանքի ընթացքին, չգիտի ինչ անի, ինչպես վարվի, շատ կարևոր բանաձև է, շատ կարևոր։ Փորձի ինչ որ կանես, կարևոր չի։ Փորձի տարբերվել բոլորից։ Արա այնպես, որ դու բոլորից տարբերվես։ Այդ ժամանակ դու շատ ավելի հստակ ու շատ ավելի շեշտադրված կզգաս իրականությունը։ Որտեղ շատ հաճախ մենք այդ երբ որ մենք խճճվում ենք, ինչ ենք խճճվում, կյանքի դժվարությունների, փորձությունների մեջ, որտեղ կորցնում ենք իրականության զգացումը։ Հետևաբար սխալ են պատկերացումը, որ քրիստոնյաները այն մարդիկ են, ովքեր որ նույն ձև են մտածում, նույն ճաշակն ունեն, նույն աղոթքն են անում, հավաքվում են եկեղեցում, բոլորը նույն ձևի խոնարհվում են, խաչակնկվում են, իրար նման, չկա տենց բան։ Քրիստոնյան յուրահատուկ անհատականություն է։ Եվ եթե մենք, գիտեք, բոլոր մարդիկ են յուրահատուկ, իրականում բոլոր մարդիկ յուրահատուկ են, բայց մարդկանց մեծ մասը չգիտի, որ ինքը յուրահատուկ է։ Կամ գիտի, ուղղակի այդքան արդար չի ինքը իր նկատմամբ իր յուրահատկությունը ընդգծելու եւ ինքնահաստատվելու։ Եվ մենք ավելի շատ սիրում ենք ուրիշի հաշվին ինքնահաստատվել, փոխարենը մեր յուրահատկության հաշվին ինքնահաստատվել։ Մենք ունենք ախր այդ հենարանը, մենք ունենք այդ արժեքը ինքնահաստատման, այդ մեր անձն է, Աստված է, Աստծո պատկերն է, ոչ թե ուրիշի հաշվին ինքն։ Այսօր մենք սիրում ենք անընդհատ ուրիշի, այստեղ ստանդարտ է ամեն ինչ։ Երևի թե այսքանը, այն ինչ որ այսօր ուզում էի ձեզ հետ խոսել ու կիսվել, եթե ունեք հարցեր, խնդրեմ։ Այո։ Կարող ենք կանանացի կնոջ օրինակը դիտարկել հատկապես այս երկու երբ օրինակ մոտենում է Քրիստոսին եւ ասում է որ մի ստեր Դավիթի որդի այս չարքի վարվում է երկու նախադասություն այդ Նորից որ խնդրեմ կհիշեցնեք այդ Մատթեոսի ավետարանի մեջ երբ որ կանանացի կինը մոտենում է
Ահա։ Խնդրում է որպեսզի արձակի աղջկան։ Նա պատասխանում է եւ ասում է այլ տեղ չեմ ուղարկված, եթե ոչ Իսրայելի տան կողոսյալ ոչխարների մոտ։ Հա։ Հետո կինը նորից շարունակում է երկրպագել եւ ասում է օգնին, նա պատասխանեց նրան եւ ասաց լավ չէ մանուկների հացն առնել ու շներին գցել։ Եվ կինը պատասխանում է այո տեր, որովհետեւ շներները կերակրվում իրենց տիրոջ սեղանից ընկած շրանքներով։ Այս երկու նախադասությունները, որ այլ տեղ չեմ ուղարկված, եթե ոչ։ Նայեք, այո։ Հա, հասկացա։ Նայեք, նախ եկեք ընդգծենք հետևյալ հասկացությունը, որ այդտեղ որ Քրիստոս ասում է շներ, դա վիրավորական արտահայտություն չի, դա ձևակերպում է, որտեվ դա շուն ասում էին հեթանոսներին հրեաները, եւ որքան էլ որ դրա մեջ վիրավորական շեշտադրում կարող ենք մենք այսօր տեսնել, բայց այն ժամանակ դա հստակ ընդգծելու այդ այն հանգամանքը, որ հեթանոսները ճշմարիտ Աստծո փոխարեն, դա հոգևոր շնության ընդգծումն է, ոչ թե որ բարոյական առումով բոլոր հեթանոսները շնության մեղքի մեջ էին, դա հոգևոր շնության, այսինքն Աստծուն դավաճանելու այդ հեթանոսների Աստծուն դավաճանելու այդ կարգավիճակն էին ընդգծում։ Հետևաբար ասում է դու եկել ես մի բան ուզելու ինձանից, քո աղջկա բժշկությունը, ինքը չհավատալով ճշմարիտ Աստծուն։ Այդտեղ որ շուն ընդգծում է, այդ նկատի ունի Քրիստոս։ Բոլորի համար էր եկել Աստված, բոլորի համար էր եկել, բայց Քրիստոս ուզում է ասի, որպեսզի դու այս օրհնությունը ստանաս, դու պետք է ճշմարիտ Աստծուն ճանաչես։ Այսինքն հեթանոսներին էլ տրված էր հնարավորությունը ճշմարիտ Աստծուն ճանաչելու, եւ Քրիստոս հենց դրա համար էր եկել, որ այդ հնարավորությունը ավելի դյուրին ու մաչելի դարձնի բոլորին եւ հատկապես նաեւ հեթանոսներին։ Բայց Քրիստոս ընդհանրապես ուզում է ասի, որ եթե պետք է հավատք ունենաս։ Այո։ Այո, եւ կինը իր այդ խոստովանությամբ դարձավ Աստծո ընտրյալ ժողովրդի մաս։ Այսինքն նայեք, ցանկացած մեկին, որ Քրիստոս բուժում է, չէ, նախ հավատքն է բուժում, հետո մարմինը։ Չէ, տարբեր ուրիշ օրինակներ կան, որտեղ որ Քրիստոս ասում է հավատում ես, որ ես կարող եմ դա անել։ Այսինքն պետք է նախ հավատա, որտեղ Քրիստոս հրաշք չէր գործում նրա համար, որ մարդիկ զարմանային։ Քրիստոսի համար կարևոր էր հավատքը։ Հիմա Քրիստոսը այստեղ կնոջ հավատքն է փորձում։ Որովհետև որպեսզի դու Աստծո օրհնությունը ստանաս, այդ բժշկությունը լինի, դու պետք է հավատաս Աստծուն։ Հիմա հարցը էսպես էր, դու հավատում ես թե չէ։ Կոնկրետ հարցը էսպեսին էր Քրիստոսի, այդ կնոջը։ Մտածում եմ, որ նաև կան, ասենք, փոքր կենցաղային հարցեր, որ օրվա մեջ թեկուզ հասարակ խմորական սարքում առաջարկում, խնդրում եմ օրհնություն Աստծուն, որ օրհնի։ Սխալ եմ անում։ Իհարկե ոչ։ Նայեք, մենք ամեն օրվա կենցաղային հարցերի մեջ որևէ բան սկսելիս մենք սկսում ենք աղոթքով։ Այդ չի նշանակում, որ մենք մեր գործը գցում ենք Աստծո վրա։ Խոսքը դրա մասին չի, այլ նրա, որ իրականում ցանկացած բան անելիս մենք պիտի խնդրենք Աստծո օրհնությունը, բայց դա մենք պիտի անենք։ Գիտեք, այնպես չի, որ դու Աստծուն հարցնում ես, Տեր Աստված, ես այս ճաշը եփեմ, թե չէ, դու ճաշը եփելիս խնդրում ես Տեր Աստվածից դուր օրհնություն, օրհնիր, եւ այս ուտելիքը, եւ այսինքն դու որոշումը չես գցում Աստծո վրա, դու ակնկալում ես Աստծո օրհնությունը ընդամենը, բայց դու ես որոշում կայացնում։ Սրա մասին է խոսքը։